Լավ, դու դուխով գնա, ես այդ հարցերով կզբաղվեմ։ Արխեն։ Ոստիկանություն։ Ինչի՞։ Քնիչն ուզում է խոսել։ Պարզա, Արամից ինչ կա։ Ոչ չգիտեմ ներ, բանտումա դեր, շատ աստված եմ։ Պատկերացնում եմ, ես էլ եմ շատ վածկում։ Դա սանասկներ ես չէ։ Հանա, հանգիստ եմ։ Շնորհակալ եմ։ Չի համար։ Որ շուտ վերջացնես զանգի միտեղ գնանք։ Բա։ Երեխեք, Իվարկյան, ուշադրություն։ Ասիչի օդուն Լենինի արձանը չես։ Հարց մերտի չի ալ, մերիք։ Հավ, երեխեք, սուս մնացեք, լորջ բան ունեմ ասել։ Հա, երեխեք, ճիշտ է, ես գիտեմ ինչ ասել։ Երեխեք, խոսքը Արամի մասին է գրում, Արամը նստածա ու մենք ոչ մի բան չենք անում։ Բայց ի՞նչ կարենք անել։ Շատ բան կարենք անել։ Երեխեք, հիմա Ղազարյանի պես Ա ու Բ չենք անում, մենք ուզում ենք գնանք ոստիկանություն ու Արամի օգտին ցուցմունք տանք։ Բայց շատ լավ կլինի։ Հա, հա, մենք էլ կգանք։ Չէ, չէ, երեխեք ջան, դուք չեք կարա գալ։ Մենք ուզում ենք տղաներով գնալ։ Այդպես ավելի ճիշտ կլինի, մենք այնտեղ կասենք, որ Արամը մեղավոր չի։ Երեխեք, տեսնեք Արամը հիմա ոնց է։ Հիմա ով համաձայն, ով համաձայն է, թող ձեր բարձրացնի։ Ես ուզում եք էթա Արամին տենան, թե էթա գրով գրվեք։ Չէ, ուզում եք էթանք տենանք։ Կարապնեք սաղեր Արամին բերեստե տենակ։ Այդքան լավ բերող ես պիցա բերում ենք, սաղս է սողոց ենք։ Բարև ձեզ։ Նորա ձեզ դուք այստեղ եք մտնում։ Բարև ձեզ, պարի հետ։ Խնդրեմ, հավաճեք, ուստեք։ Արտուր, ծանոթացի, Պետրոսյանը, Արամի Դաշխեկը, Լևոնի եւ Արամի։ Ուսուցչու եք, շատ հաճելի է, Արտուր։ Բաժալ։ Ձեր անունը ձեզ շատ է ասում։ Ճիշտ ասած չգիտեմ, թե ինչ ցրս սկսեմ։ Ես ձեզ կանչել եմ այստեղ, որ Լևոնի մասին խոսենք։ Լևոնի։ Այո, Լևոնի։ Իսկ Լևոնը այստեղ ինչ կապ ունի։ Դուք դեռ ոչինչ չգիտեք։ Իսկ ինչի՞ է ստեր, չգիտեմ։ Մի վախեցրեք ինձ, Լևոնը շատ լավ երեխա է, ինչ է պատահել։ Կարծում եմ անհանգստանալու առիթ կա։ Ինչ կպատմեք Լևոնի մասին։ Լևոնը շատ լավ դասյարակված տղա է, շատ լավ է սովորում, սպորտով է զբաղվում, բրնցքամարտիկ է։ Ուրիշ։ Դե ուրիշ, ապրում է մոր հետ, մայրը կիրթ կին է, գիտաշխատող, հայր չունի, բայց ինչ է պատահել։ Մայրը լավ է վաստակում։ Չեմ կարծում, որովհետև Լևոնը ստիպված է լինում գիշերներն աշխատել։ Այ հենց դրա համար էլ հարցնում եմ։ Թույլ կտաս։ Կներեք, ձեզ ինչպես դիմեմ, Տիկին։ Չէ, ուղղակի Անժելա։ Անժելա, Լևոնը պատրաստակամություն է հայտնել վճարել Արամի համար։ Բայց դրա մեջ քրեորը պատժելի ինչ կա։ Առաջին հայացքից ոչ մի, բայց խոսքը 1.5 միլիոն դրամի մասին է։ Եվ ինչ։ Եվ այն, որ հենց դուք նոր ասացիք, որ Լևոնը ստիպված է գիշերներն աշխատել, իսկ գիշերային աշխատանքով կարճ ժամանակում այդքան գումար չես վաստակի։ Բացի այդ, նրա մայրն ասաց, որ ընդհանրապես տեղյակ չի այս ամեն ինչից։ Ավելին, նա ասաց, որ նման գումար երբեք չեն ունեցել։ Լավ, իսկ դուք ինչ եք պատրաստվում անել։ Պետք է նախաքննություն անցկացնել։ Նա անչափահաս է, նրան այդ գումարը ծնողը չի տվել, եւ պետք է պարզել, թե որտեղ է ստանալ այդ գումարը։ Անժելա, անձամբ ինձ վրա այդ տղան վատ տպավորություն չի թողել։ Ես պարզապես պարտավոր էի տեղյակ պահել։
Թե չէ Լևոնը օգնելով Արամին կարող էր ինքը անօգնական վիճակում հայտնվել։ Ես ոչ մի բացատրություն չեմ կարողանում գտնել։ Միայն մի բան կարող եմ ասել, որ Լևոնն իսկապես շատ ազնիվ երեխա է։ Ես հավատացեք, ես նրան լավ եմ ճանաչում։ Ես էլ վատ կարծիք չեմ այդ տղայի մասին։ Դրա համար էլ առաջինը հարմար գտա ձեզ դերակ պահել։ Ես ուղղակի ձեզ խնդրում եմ, ինձ մի օր ժամանակ տվեք, ես խոսեմ Լևոնի հետ, հետո ձեզ դերակ կպահեմ, լավ։ Ես խնդիր չեմ տեսնում, մեկ օր կսպասեմ։ Հա, ես էլ պետք է իմանամ, որ հասկանամ, գրավիտ իմաց բաց թողնելու միջնորդություն ներկայացնում եմ, թե ոչ։ Իսկ Արամը, Արամի հետ ինչ է լինելու։ Կա երկու ճանապարհ։ Մեկը գրավիտ իմաց ազատությունը միջև նախաքննության ավարտը, մյուսն էլ, եթե հայրը բողոքը ետ վերցնի, որը քիչ հավանական եմ համարում։ Ես չգիտեմ, ես ոչինչ չեմ հասկանում, ես պիտի Լևոնի հետ խոսեմ։ Կներեք, ես պիտի խնդրեմ, որ դուք սպասեք, ես մտնեմ տեսնեմ, թե ինչ վիճակում եմ։ Ոչինչ, ես կսպասեմ։ Հա, ոչ ճիշտ հուզվի հանկարծ։ Համ տուն ես նրե տալիս, համ էլ մտածում եմ, որ հանկարծ կհուզվի։ Չհասկացա, ես ինչ ես մենակ։ Սուս, դրան հետևը կանգնածը։ Բանվերս կանչի։ Համերը, հիմա կկանչեմ։ Ես առիթից օգտվում ես, ձեներ ես հա, բարձրացնում վրաս։ Չէ, Սամվել, առիթից չեմ օգտվում։ Ուղղակի դու պետք է երկու թուղթ ստորագրես։ Մեկը, որ տունը նվիրում եմ քեզ։ Այդ շատ բան էր, բա մյուսը։ Մյուսը, որ դու ինձանից ու իմ երեխեքից ոչ մի պարտք ու պահանջ չունես։ Եա, չհասկացա, այդ ինչի՞ է։ Սամվել, դու հոգդ հետ կվերցնես, չէ։ Հա, ասեցի, քանի անգամ պետք է ասեմ, ինչ ես հասկանում դու։ Հասկանում եմ, բայց ուզում եմ, որ գոնե մի անգամ խոստանաս ինձ, որ բողոքդ հետ կվերցնես։ Սզվացրեցիր արդեն ինձ, արդեն անտանելի ես, մենակ թե թուղթը մեր ձեռքս լինի, ամեն ինչ լավ կլինի։ Գնա կանչի այդ մարդու։ Կներեք, հա, որ ստիպեցի սպասել, համեցիք։ Խնդիր չկա։ Ցավոթանալ այդ թղթերի հետ։ Սենց Լելանուն, հանդերեք։ Բաց թողումներ կան։ Ամեն ինչ նորմալ է, կարող ենք անցնել գործի, բժիշկ, կներեք։ Ոչինչ վատանում է, ասեք։ Կարող ենք անցնել գործի։ Իհարկե կարող ենք։ Դու պետք է մի քանի ձի վրա ստորագրեք ինձ։ Մի օրինակը պահեք ձեզ մոտ մնացած է ինձ տվեք։ Վերջ։ Ոնց որ վերջ։ Ձեր ապակին մանենք սպասում։ Ինչ արջեր ինձ գացողություն աչեք պատկերացնի։ Մի քանի բանկյանում մի ամբողջ կարողության տեր է դառնում։ Խնդրեմ, չի մոխրանալ մեր գործը, ոչինչ։ Դե ամենք ինչի գիտեք, որ պատրաստ է ամուսնու շուտ ապակինվելու համար նման նվերներ անի։ Դա ձեր ընտանեկան գործ է։ Ահ, սիրուն քեզ, Լիդա ջան։